Արդյոք որ այդքան բարդ մեխանիզմ կհորինեին, որպեսզի հանրության ուշադրությունը շեղեն գուդավորների գործից։ Սա իրենց ընտանիքի հերթական, ընտանիքի անդամների հերթական, հերթական դրսևորումն է։ Հերթական անգամ ընկել են այդպիսի պատմության մեջ, հերթական անգամ փորձ է կատարվել իրենց այդ պատմությունից հանել, այս անգամ առայժմ հավանաբար մեծամասամբ ձեր ջանքերի շնորհիվ, լրատվամիջոցների ջանքերի շնորհիվ առայժմ դա չի ստացվում։ Բայց իրենք շատ մեծ տեսականի ունեն էլի այդ օգնելու միջոցների, ի թիվս այլի այն միջոցներ, որով Մայիս Խաչատրյանին սպանությունից հետո օգնեցին, այսինքն դատապարտեցին սպանության համար, նա գնաց պատիժը կրելու, որը ժամանակ հետո նախագահ նրան ներում շնորհեց, ով իմացավ այդ մասին, ոչ ոք։ Եթե բոլորովին վերջերս պատգամավորներից մեկը այդ ինֆորմացիան չստանալու չտարածել, մինչև հիմա ոչ ոք չէր էլ իմանա այդ մասին, այնինչ այդ ներումը եղել է մի 4 տարի առաջ։ Այսինքն շատ լայն տեսականի է մեթոդների, ես չգիտեմ այս անգամ որն են պլանավորել իրենք, պարզապես չգիտեմ, բայց այն, որ դա այս գործի քննության հիմնական նպատակը քննող մարմինների մոտ հիմնական նպատակն է գտնել միջոցներ այդ ընտանիքին օգնելու, դա ինձ համար պարզ է, որովհետև այս ձեռագրին արդեն 2 տարի է ծանոթ եմ։